Այստազորի գնդապետ Վոլոդյա Ավետիսյանի դատավարությունը սկսվեց դատարանի շենքի առջև ազատամարտիկների բողոքի ակցիայով։ Մարտական ընկերոջը արդարացնող կոչեր հնչեցրին, քննադատեցին իշխանություններին Ավետիսյանին ճաղերի հետևում պահելու համար։ Երբ ազատամարտիկները, Ավետիսյանի համախոհներն ու հարազատները ցանկացան դատարան մտնել, կարգադրիչները նրանց արգելեցին, պատճառաբանելով դահլիճում ազատ տեղ չլինելը։ Վեճն ավարտվեց իօգուտ Ավետիսյանի կողմնակիցների։ Դատարանի դահլիճում 6 ամիս անազատության մեջ գտնվող Ավետիսյանը հայտարարեց, որ համաձայն չէ մեղադրանքի հետ։ Նա հիշեցնենք, մեղադրվում է խարդախության և խարդախության փորձի համար։ Ըստ քրեական գործի, քաղաքացուց $2,000 է վերցրել վերջինիս որդուն բանակից ազատելու հարցում օգնելու համար, իսկ մյուս դեպքում $500 է փորձել վերցնել կրկին բանակում հարցեր լուծելու համար։ Ավետիսյանը հայտարարեց, որ իր նկատմամբ հետապնդումները սկսվեցին, երբ հրաժարվեց իշխանությունների առաջարկած այս գործարքից ու շարունակեց բողոքի ակցիաները ազատամարտիկների կյանքի որակի բարելավման պահանջով։ Նշեց, որ իր կալանավորումից հետո այս գործով քնիշն իրեն գործարքի առաջարկել, ինչից նույնպես հրաժարվել է։ Հեռախոսից լսել են, ընտանեկան խոսակցությունները վերաբերել են այս նշված գործին, որից հետո դատապարտվելուց հետո կալանատան տուն ինձ մոտ եկել է առանց դատապաշտպանի քննիչից առանձին, իմեջ առանձին խոսակցություն, եթե ես հրաժարվում եմ հետագա պայքարից և հանդիպում լրագրողների հետ, ընդհանրապես, ուրեմն ինձի հաջորդ դատին ներկայացնում է միջնորդություն, ինձ բաց թողել։ Ավետիսյանի պաշտպան Արա Զաքարյանը ուշադրություն հրավիրեց, որ այս գործում չկան տուժողներ։ Սա նշանակում է, որ չկա նաև հանցագործություն, լրագրողներին հայտնեց նա։ Զաքարյանը երկու միջնորդություն ներկայացրեց։ Միջնորդեց դատավարությունը չշարունակել այս դատարանում, քանի որ գործը համաձայն օրենքի։ Պետք է քննի այն դատարանը, որի տարածքում կատարվել են հանցագործությունները։ Ավետիսյանին մեղսագրվող արարքները կատարվել են Արմավիրի մարզում և Երևանի ազատության հրապարակում, այլ ոչ Արաբկիր և Քանաքեր Զեյթուն վարչական շրջանների տարածքում։ Նշենք, որ հենց այս դատարանն է նրան կալանել ելու մասին որոշում կայացրել։ Զաքարյանը դատավարությունն ուրիշ դատարանում քննելու պահանջ էր ներկայացրել նաև այն պատճառաբանությամբ, որ նման պարագայում Ավետիսյանին պետք է ազատ արձակեն հենց դատարանի դահլիճից։ Փաստաբանի ներկայացմամբ Ավետիսյանի կալանքի ժամկետը լրացել է մարտի 19-ին, ինչից հետո նա արդեն չպետք է պահվեր ճաղերի հետևում։ Ուղղակի խնդիրը հետևյալն է, որ եթե այլ դատարան ուղարկվեր, ապա քրեական դատավարության օրենսգրքի համաձայն չէր կարող այս դատարանը խափան միջոցի հարցին անդրադառնալ։ Իսկ եթե չէր կարողանում անդրադառնալ, ապա Վալուդյա Ավետիսյանի կալանքի տակ գտնվելու վերջնաժամկետը լրացել է մարտի 19-ին։ Հետևաբար չկա որոշում, որի հիման վրա Վալուդյա Ավետիսյանը պետք է պահվի կալանքի տակ, ուստի նա ենթակա է անհապաղ ազատ արձակման։ Դատախազ Հենրիկ Պապիկյանը բացատրեց, թե ինչու է դեմ Այստազորի գնդապետին կալանքից ազատ արձակելուն, փաստարկելով, թե Ավետիսյանի կողմից վկաների վրա ազդելու փորձեր են արվել։ Փորձեր են կատարվել խոչընդոտելու միջազգային օրենքի գործի քննությանը քրեական դատավարության ասացով անձանց վրա օրինական ազդեցություն գործադրելու միջոցով։ Այսինքն հանդիպումներ են եղել գործով ազդող վկաների հետ, նրանց նախապատրաստելու, համոզելու, որոնք առաջացել են նաև վախ։ Եթե այն դեպքում, երբ որ Վարուտյանը կտրում է կարգի տակ, իսկ ինչ կարող է լինել, երբ որ նախ ազդեցության մեջ է։ Հակադարձելով դատախազին, Զաքարյանը հայտարարեց, թե գործում չկան այնպիսի նյութեր, որոնք կվկայեն Ավետիսյանի կողմից վկաների նկատմամբ գործադրված ազդեցության մասին։ Դատավոր Լևոն Ավետիսյանը մերժեց, թե գործ այս դատարանում չքննելու, թե Ավետիսյանին անհապաղ ազատ արձակելու, ինչպես նաև իրեն ներկայացված բացարկի մասին միջնորդությունները։ Փաստաբանի խնդրանքով դատավարությունը հետաձգվեց, Արա Զաքարյանը մտադիր է դատախազին բացարկ հայտնել։